Ապրիլի 1-ից Արմավիր քաղաքի թիվ գիշերօթիկ մանկապարտեզում տիրում է աշխույժ և ուրախ տրամադրություն։ Մանկապարտեզ են հաճախում 90 երեխաներ, որոնցից 19-ը գիշերող երեխաներն են։ Նրանք հանդիսանում են սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները։ Արցակուրտից վերադարձած փոքրիկ սաները պատրաստվել են ապրիլ ամսվա ամենագլխավոր երկու տոներին՝ Սուրբ Զատիկի և Մայրության և Գեղեցկության տոներին։ Տոները երկուսը միասին նշելը ուներ իր յուրահատուկ խորհուրդն ու նշանակությունը։ Ապրիլի 5-ին հայ առաքելական եկեղեցին նշեց Սուրբ Զատիկը, Հարության տոնը, իսկ այսօր ապրիլի 7-ին նշվում է Մայրության և Գեղեցկության տոնը, քանի որ հենց ապրիլի 7-ին Մայրամը հղիացավ իր միածին որդով՝ Հիսուս Քրիստոսով։ Եվ հենց այդ հանգամանքով էլ պայմանավորված ապրիլի 7-ը նշվում է որպես Մայրության և Գեղեցկության օր։ Փոքրիկները անշուշտ գիտեին տոների խորհրդի և նշանակության մասին, իսկ շնորհիվ մանկապարտեզի տնօրեն Աննա Պարոնյանի և դաստիարակների։ Սաները արտասանում, երգում և պարում էին նշելով Սուրբ Զատիկն ու Մայրության և Գեղեցկության տոները։ Մենք արդեն գիտենք երեխաներ, որ ապրիլի 5-ին նշել է Սուրբ Զատիկ տոնը, 7 շաբաթ մենք պաս ենք պահել, 7 շաբաթ աղոթել ենք, հետո ծոմ ենք պահել և սպասել ենք Սուրբ Հարության տոնը։ Հիսուս Քրիստոսը մեզ համար զոհաբերվեց, խաչ բարձրացավ և իր արյան մնով մեզ փրկեց։ Դրա համար մենք կոչում ենք Սուրբ Հարության տոն։ Նա զոհվեց մեզ համար, խաչ բարձրացավ, որ մենք երկրային կյանք ունենանք, երեխաներ, ճիշտ է։ Այդ օրը մենք ի՞նչ ենք ներկում։ Դու ենք ներկում, ի՞նչ գույնով ենք ներկում։ Իսկ դա ի՞նչն է խորհրդանշում կարմիր գույնը։ Արյան գույնը։ Իսկ միմյանց ինչպես ենք շնորհավորում։ Քրիստոս Արյան Եվելով, օրյան Եվելությունը Քրիստոսի։ Այսպես մենք շնորհավորում ենք մեկս մյուսին, ճիշտ է։ Այո։ Իսկ այդ օրը մենք ինչ ենք պատրաստում։ Մայրաքները չափիչով լավ ենք պատրաստում, բանջար ենք ծալպակում, ձուկ ենք պատրաստում, ճիշտ է։ Իսկ այդ չափիչով լավ գիտեք ինչ է խորհրդանշում։ Այդ չափիչները առաքյալներն են երեխաներ, իսկ բրինձի հատիկները ժողովուրդն են, այն առաքյալները, որոնք քրիստոնեությունը տարածեցին երկրից երկու, աշխարհով մեկ երեխաներ։ Իսկ հիմա մենք երգը կնվիրենք հենց դա։ Oh,
լավ ու բախտավոր։ Մտի քաղաք արմավիր, ծաղկած ու շքեղ, մարիկից նման չկա ոչ մի տեղ, քաղաքներ մտին, շատ մարիկներ տես, իմ երբեք չես գտնի իմ մարիկի պես։ Cool.